ձեզ, այսօր կխոսենք Միզապարկի ուռուցքային հիվանդությունների մասին։ Միզապարկի ուռուցքային հիվանդությունները կազմում են ընդհանուր ուռուցքային պաթոլոգիաների մոտ 3%-ը։ Այս հիվանդությունները իրենց հանդիպման հաճախությամբ գրավում են ընդհանուր ուռուցքային հիվանդությունների մեջ 10-րդ տեղը։ Որպես մահվան պատճառ, Միզապարկի ուռուցքային հիվանդությունները գրավում են ուռուցքային հիվանդությունների մեջ 13-րդ տեղը։ Միզապարկի նորագույնությունները հանդիպում են գրեթե 4 անգամ ավելի հաճախ տղամարդկանց մոտ, քան կանանց մոտ։ Ճնշող մեծամասնությունը գրեթե 90-95%-ը առաջանում է միզապարկը պատող էպիթելիալ բջիջներից, եւ այս ուռուցքային հիվանդություններին բնորոշ է աճմանը զուգընթաց միզապարկի պատի ավելի խորը շերտերի ընդգրկվածությունը ուռուցքային պրոցեսի մեջ։ Առաջին կլինիկական նշանը, որով հիվանդները դիմում են բժշկի, հիմնականում լինում է արյունամիզությունը կամ մեզի մեջ արյան առկայությունը։ Միզապարկի ուռուցքների գրեթե 90%-ը հանդիպում է 55 եւ ավելի տարիքի պոպուլյացիայի շրջանում, եւ միզապարկի ուռուցքների ուռուցքային հիվանդացության միջին տարիքը համարվում է մոտ 70-73 տարեկան։ Միզապարկի առաջնային հայտնաբերված ուռուցքների մոտ 70%-ը համարվում է այսպես կոչված մակերեսային ուռուցքներ, այսինքն ուռուցքներ, որոնք սահմանափակված են միզապարկի էպիթելիալ շերտով, ավելի խորը շերտերում ուռուցքային պրոցեսի աճ դեռևս չկա, եւ այս փուլում հիվանդների 5 տարվա ապրելիությունը գնահատվում է գրեթե 80%-ի շրջանում։ Ավելի ուշ փուլերում, երբ որ ունենք արդեն ուռուցքային պրոցեսով ավելի խորը շերտերի ախտարում, բնականաբար պրոգնոստիկ տվյալները ավելի վատն են, եւ հիվանդների ապրելության ցուցանիշները ավելի վատն է, եւ արդեն մետաստատիկ հիվանդության դեպքում 5 տարվա ապրելության ցուցանիշը հասնում է մոտ 5%-ի։ Միզապարկի նորագույնությունների առաջացման մեջ կարևոր կենտրոնական ռիսկի գործոն է համարվում ծխելը, ծխախոտի օգտագործումը, եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ տղամարդկանց շրջանում ծխախոտի օգտագործումը ավելի մեծ տարածում ունի, հավանաբար սա է պատճառը, որ միզապարկի նորագույնությունների հանդիպման հաճախությունը ավելի բարձր է տղամարդկանց մոտ, քան կանանց շրջանում։ Ցույց է տրվել, որ ծխախոտի օգտագործման դադարեցումից հետո միզապարկի նորագույնության առաջացման հավանականությունը պակասում է մոտ 40%-ով առաջին 4 տարվա ընթացքում, եւ առաջացման ռիսկը վերադառնում է բազային ռիսկին մոտ 20 տարիների ընթացքում։ Այսինքն ծխախոտի օգտագործումը անգամ դադարեցնելուց հետո դեռևս իր մեջ պարունակում է ռիսկեր հետագայում ուռուցքային պրոցեսների զարգացման առումով։ Որպես այլ ռիսկի գործոն կարող ենք ընդունել նաև մասնագիտական վնասակարությունները, մասնավորապես տարբեր ներկանյութերի, արոմատիկ ամինների, նավթիլամինների եւ այլ ներկանյութերի հետ աշխատանքը, յուղանյութերի, քսանյութերի գործարաններում աշխատողների մոտ է ավելի հաճախ հանդիպում միզապարկի նորագույնություն։ Միզապարկի նորագույնությունների հանդիպման հաճախությունը կարող է մեծանալ նաև միզապարկի շիստոսոմային ինֆեկցիայի, պարազիտար շիստոսոմային ինֆեկցիայի առկայության դեպքում, որը տարածված է հատկապես որոշ ռեգիոններում, մասնարարպես մերձավոր արևելքում, աֆրիկական որոշ երկրներում։ Առաջնային հայտնաբերված ուռուցքների գրեթե 70%-ը սահմանափակված է միզապարկի էպիթելիալ շերտով, եւ միայն 30% դեպքերում է, որ ավելի խորը շերտերը ընդգրկված են ուռուցքային պրոցեսի մեջ։ Բնորոշ գանգատներով հիվանդանոց դիմելու դեպքում հետազոտությունների ցանկը, որոնք կարող են մեզ օգնել հայտնաբերել այս հիվանդությունը, ներառելու է ուլտրաձայնային հետազոտություն, համակարճային շերտագրումը ստանաժեշտության եւ ցիստոսկոպիկ հետազոտություն կամ միզապարկի ներզննում էնդոսկոպիկ եղանակով։ Առաջնային հայտնաբերված միզապարկի նորագույնությունը գրեթե 70%-ը սահմանափակվում է միզապարկի էպիթելիային շերտով, եւ այս հիվանդության այս փուլում բուժման ընտրության մեթոդ է համարվելու միզապարկի գոյացյան էնդոսկոպիկ ռեզեկցիան, այսինքն էնդոսկոպիկ փակ վիրահատական եղանակով միզապարկի ուռուցքի հեռացում։ Հետագայում կախված միզապարկի ուռուցքի արգելության աշխանից, երբեմն կարիք է լինում ներմիզապարկային թերապևտիկ գործողությունների։ Առաջնային հայտնաբերված միզապարկի ուռուցքների մնացած 30% դեպքերում ուռուցքային պրոցեսը ընդգրկում է նաև միզապարկի պատի ավելի խորը շերտերը, եւ միայն էնդոսկոպիկ եղանակով ուռուցքի հեռացումը բավարար չէ լավ արդյունք ստանալու համար,
Եվ նման դեպքերում իրականացվում է նեոադյուվանտ իմունո կամ քիմիոթերապիա, այսինքն մինչև վիրատական բուժումը իրականացվում է իմունո կամ քիմիոթերապիա. Ինչից հետո բուժման վիրաբուժական ստանդարտ է համարվում միզապարկի հեռացումը. Միզապարկի հեռացման վիրատությունը, որ անվանվում է ցիստեկտոմիա, կարող է իրականացվել ինչպես բաց վիրատական եղանակով, այնպես էլ էնդոսկոպիկ, լապարոսկոպիկ կամ ռոբոտ-ասիստացված լապարոսկոպիկ եղանակներով. Հիվանդությունների բուժման մեջ տեղ ունեն նաև ճառագայթային բուժման մեթոդները, հաշվի առնելով, որ միզապարկի ուռուցքային հիվանդությունների առաջացման գործում կան ռիսկի գործոններ, որոնք որ հնարավոր է կառավարել, կարող ենք ասել, որ միզապարկի ուռուցքային պրոցեսի առաջացման հավանականությունը կարող ենք նվազեցնել, ազդելով ռիսկի գործոնների վրա, հասնավորապես դադարեցնելով ծխելը և մասնագիտական գործունեության վնասակար մասնագիտական գործունեություն իրականացնելու դեպքում, հնարավորինս խիստ պահպանելով անվտանգության բոլոր կանոնները. Անհրաժեշտ է գիտակցել նաև, որ որքան շուտ է հայտնաբերվում ուռուցքային պրոցեսը, այնքան լավն են լինում բուժման արդյունքները և առաջին իսկ գանգատի դեպքում պետք է դիմել մասնագիտացված բուժկենտրոն, համապատասխան, ախտորոշիչ և բուժական մեթոդները անցնելու նպատակով։